Նախ սկսեմ նրանից, որ 2023 թվականի դրությամբ մենք ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում ունեցել ենք գրանցված 42 դեպքեր ընդհանուր պայթյունների մասով, արդյունքում ունեցել ենք 6 զոհ, 53 տուժած, և այս պահի դրությամբ 24 թվականի օգոստոսի 31-ի դրությամբ արդեն ունենք գրանցված 34 պայթյուններ ընդհանուր, որից ունենք 6 զոհ և 39 տուժածներ ընդհանուր պայթյուններից։ Կարող եմ ավելացնել, որ այս ընդհանուր պայթյուններից 34-ի դեպքում 29-ն վերաբերվում գազի պայթյուններին, իսկ 23 թվականի դրությամբ գրանցված պայթյունների մասով, ուրեմն 42 դեպքից մոտ 30-ն գրանցված որպես գազի պայթյուն։ Ներողություն, 2024-ի զոհերի թիվը 6 ասացիք, 9-ը երևի։ Չէ, 9-ը, 9-ը, այո, 24 թվականի 8 ամիսների դրությամբ զոհերի թիվը 9-ն է, իսկ 23 թվականի դրությամբ 6-ը։ Այսինքն տարին դեռ չի ավարտվել, արդեն զոհերի թիվը գերազանցել ենք նախորդ տարվա ցուցանիշը։ Ընդհանուր առմամբ ինչ կներկայացնեք այս վիճակագրությունը, ինչի մասին է խոսում։ Տեսեք, վիճակագրության մասով կարող ենք ասել, որ իհարկե և դեպքերի արձագանքման տեսանկյունից և տեղազնման տվյալ պահին կարող ենք ասել, որ գրեթե բոլոր դեպքերում անվտանգության տարական կանոնները պահպանված չեն միանշանակ, և օգտվելով առիթից ես կհորդորեմ մեր քաղաքացիներին, որ խստագույնս պահպանեն թե կենցաղում, թե տրանսպորտային միջոցները վարելու զգազար լիցքավորման ժամանակ, և բոլոր դեպքերում պահպանել անվտանգության կանոնները։ Անվտանգության կանոններին դեռ կանդրադառնանք, կխնդրեմ մի քանի օրինակներ նշեք, որոնք գերակշռում են ավելի շատ այս դեպքերի մեջ, օրինակ մեքենաներում գազի պայթյուններն են, թե տանն գազի պայթյուններն են։ Տվյալ դեպքում մեծամասնությունը իհարկե բնակելի շենքերում, շինություններում անվտանգության կանոնները չպահպանել է, ինչից տեղի ունեն գազի բալոնների արտահոս, տարական գազի արտահոս կենցաղում, ինչից տեղի ունեն ման պայթյուններ, հրդեհի բռնկումներ և ունենում են արդյունքում տուժածներ և զոհեր։ Հիմնականում գերակշռող մասը կարող ենք փաստել, դրանք գազի բալոններ և գազի արտահոսքը։